gentlemen, their final drum roll of the day. Meg, Yergo, Yereg, Chors, Pink. Yes! 20,862,733. Մեր օրերում Հայաստան աստեյության կարելի է գալ միայն օդով։ Թվում է, թե սա մի երկիր է, որտեղ արդեն ամեն ինչ կա, սակայն երկիրը դեռ պայքարում է 90-ականների պատերազմական ճգնաժամից առաջացած խնդիրների դեմ։ Անկախությունը խորհրդային միության պետություններին հեշտությամբ չտրվեց։ Տնտեսական փլուզմանը Հայաստանում գումարվեցին երկրաշարժը, պատերազմը, շրջափակումը։ Ես պետք է գնամ, դու հետո կհասկանաս, թե ինչի համար։ Մեր հաղթանակի։ Շրջափակման մեջ գտնվող երկրի համար ամենօրյա լուրջ խնդիր դարձավ էներգետիկ ճգնաժամը, որը հաղթահարվում էր մեծ դժվարությամբ։ Քաղաքը թաղված էր խավարի մեջ։ Հոսանք չէինք ունենում, իսկ եթե ունենում էինք, չգիտեինք ուրախությունից ինչ անենք։ Լավ, մի հատ պատմություն հիշեցի, ոնց էի ես լամպ սարքել կոլայի բանկայի տակից ու իրա մեջ լցնելով նավթը, ես վերև ամրացրել էի ցերեկային լուսի կլոր ապակին կտրած վիճակում, մենք ալմազային կտրիչով կտրում էինք իրան, պատրաստել էի լամպը, իրա պատրույքը պատրաստել էի կոշիկների կապիչից։ Անհրաժեշտություն առաջ եկավ ստեղծել մի կազմակերպություն, որը թույլ կտար համայն հայության համընդհանուր ջանքերը ուղղել երկրի զարգացմանն ու առաջընթացին։ Հազվագյուտ կադրեր են, 1992 թվական, հիմնադիր ժողովինիստն է։ Հայաստան հիմնադրամը դարձավ իր տեսակի մեջ միակ կազմակերպությունը, որը կոչված էր միավորելու բոլոր հայերին, ինչպես Հայաստանում, այնպես էլ երկրի սահմաններից դուրս։ Նախքան աշխարհի հայերի օգնությանը դիմելը, նախ մենք պետք է համախմբեինք, համախմբեցինք, ու այդտեղ ծնվեց միտքը, եթե ամեն մի հայ նվիրաբերի գոնե 1 գրամ ոսկի, դա կլինի շատ հարցերի լուծում։ Կոչը լսեցին, ոմանք վազնոսներ, ապարանջաններ թանկագին զարդեր էին հանձնում, գործընթացին միացան նաև սփյուռքահայ բարերարները։ Այս և մյուս նվիրատվությունները հնարավոր դարձրին հիմնադրամի առաջին լայնացավալ նախագծի իրականացումը՝ «Ձմեռ» անվանումով։ Պատերազմում հաղթանակած երկիրը ունեցավ տնտեսական լուրջ խնդիրներ, հարկավոր էին ճանապարհներ։ Դրանք պիտի բացեին հնարավորություններ ոչ միայն միջպետական փոխադրումների համար, մարդիկ կունենային հնարավորություն սոցիալական կառույցներից օգտվելու համար։ Լուրջ հիվանդության դեպքում մարդիկ ստիպված էին լինում գնալ Երևան ստանալու համապատասխան ախտորոշում և բուժում։ Առաջ, որպեսզի Երևանից հասնեինք Ստեփանակերտ, պետք է կտրենք այսպիսի ճանապարհ։ Ու անգամ այն օրերին, երբ չկար ձուն, չկար սառույց, միևնույն է, ճանապարհը զբաղեցնում էր համարյա 1 օր։ Կարելի է պատկերացնել, թե Ղարաբաղի բնակչության համար ինչ ուրախալի նորություն էր, որ Հայաստան համահայկական հիմնադրամը ամբողջ աշխարհի հայերի նվիրատվություններով կառուցում է Գորիս Ստեփանակերտ նոր մայրուղին։ Տեղի բնակիչները մինչ օրս էլ մայրուղին կոչում են «Կյանքի ճանապարհ»։ Ահա այստեղից է սկսվում մեր ճանապարհը։ Ճանապարհ, որը հայլինի այն դոնորների, ում շնորհիվ կառուցեցինք մեր ճանապարհը։ Դեք պաշտպան հրավիրել էինք մեր բոլոր բարեգործներին։ Դուք պիտի տեսնեիք, ինչպես էին վառվում նրանց աչքերը, ինչ հպարտություն են զգում, տեսնելով ուր, ինչպես և ինչի համար են ծախսված իրենց գումարները։ Մի անգամ մենք մեկնում էինք Լեռնային Ղարաբաղ մի մեծ խմբով և ճանապարհի կեսին կանգնեցինք, որպիսի հանգիստ առնենք մի 5-10 րոպե, և մոտեցավ ինձ մի տղամարդ, ասեց, շատ կներեք, իսկ ինչ արժեր այս ճանապարհի մի 40 մետրի արժեքը։ Ես զարմացած ուղղակի չգիտե ինչի է հարցնում, ասեցի մոտ $150։ Նա շատ ուրախացած ասեց, եղավ և հեռացավ։ Մի 5 րոպեանց ես տեսնեմ, որ այս մարդը մի կավիչ է վերցրել և ասֆալտի վրա, այսպես ինչ-որ մի շրջան է նկարում,
Dar mă țasnem, ce mască nu nici ca tarvum. Na, năcareța e cerjană, e vgorat, ca ce stic noce, te chină motețaf, iar cu sof, ca angnețin e cerjani meci, n-ai ții ura să asin ice mic ara cu simetre menchen, sarcher, menk. În Ղարաբաղում կառուցվեց նաև Հյուսի Սարավ ճանապարհը, որը դարձավ տարածաշրջանի յուրատեսակ ողնաշար։ Նադրամի շնորհիվ Հայաստանում և Արցախում կառուցվել է 476 կիլոմետր ճանապարհ։ Զուգահեռաբար տարվում էին աղետի գոտու վերականգնման աշխատանքներ։ Նադրամի միջոցներով Հայաստանում և Արցախում կառուցվել են 410 բնակելի շենքեր։ 1996 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգներում կայացավ առաջին հեռուստամարաթոնը։ Լոս Անջելեսում հատուկ ստուդիայից 12 ժամ տևողությամբ դրամահավաքը հեռարձակվում էր տարբեր երկրներ։ Փորձը հաջողվեց։ Հեռուստամարաթոնը դարձավ ոչ միայն ավանդույթ, այն գրանցվեց իբրև տարվա գլխավոր միջոցառում։ Եթերի օրը ընտրվեց նոյեմբերի 4-5-7-ին՝ Գոհաբանության օրը։ Յուրաքանչյուր տարի մայիս ամսին հոգաբարձուների խորհուրդը ունենում է նիստ։ Նիստին, որին մասնակցում են հոգաբարձուների խորհրդի անդամները, մեր տեղական մարմինների ներկայացուցիչները և իհարկե մենք, գործադիր վարչությունը։ Այդ նիստի ընթացքում կառավարվում են բոլոր կարևոր որոշումները, թե ինչին է ուղված լինելու մեր դրամահավաքը հաջորդ տարի։ Գործադիր վարչությունը տրամադրում է ամբողջական հաշվետվություն նախորդ տարվա իրականացված աշխատանքների մասին, ներառելով ֆինանսական աուդիտը, ֆիզիկական աուդիտը և իհարկե վիդեո ռեպորտաժը մեր բոլոր առած աշխատանքների մասին։ Սկսած գործերի ավարտից հետո հիմնադրամը կանգ չառավ։ Իրականացվող հրատապ գործերից եղավ նաև կրթական միջավայրի վերականգնումը։ Կառուցվեցին կրթահամալիրներ, որտեղ ստեղծվում էին անհրաժեշտ բոլոր պայմանները լիարժեք ուսման և դաստիարակության համար։ Դպրոցներն ունեցան համակարգչային սենյակներ, նկարչական ստուդիաներ, լուսավոր դասարաններ։ Հիմնադրամի նախաձեռնությամբ Արցախում և Հայաստանում կառուցվել է 230 դպրոց և մանկապարտեզ։ Հայաստան համահայկական հիմնադրամն այսօր ունի գործադիր վարչություն Երևանում և 25 տեղական մարմիններ ամբողջ աշխարում՝ Լոս Անջելեսում և Նյու Յորքում, Թորոնտոյում և Մոնրեալում, Բուենոս Այրեսում և Կորդոբայում, Ռուսաստանում, Ֆրանսիայում, Գերմանիայում, Մեծ Բրիտանիայում, Ուրուգվայում, Հոլանդիայում, Շվեյցարիայում, Ավստրիայում, Լիբանանում, Շվեդիայում, Ռումինիայում, Ավստրալիայում և Բրազիլիայում, Հունաստանում և Կիպրոսում, Սիրիայում և Իրանում, Քուվեյտում և Իտալիայում, Միացյալ Նահանգներում, Կանադայում և Արգենտինայում կա հիմնադրամի երկուական գրասենյակ։ Հայաստան համահայկական հիմնադրամի շնորհիվ Արցախում և Հայաստանում տարածվեց նոր գազախողովակաշար 144 կիլոմետր երկարությամբ։ Հիմնադրամում հպարտանում են, որ հաջողվել է ստեղծել կառավարման և հաշվետվության թափանցիկ մեխանիզմներ։ Սփյուռքը միշտ էլ օգնության ձեռքը մեկնել է իր հայրենիքին։ Այնտեղ համայնքներում նույնպես կառուցվել են եկեղեցիներ, դպրոցներ։ Ուղղակի Հայաստան համահայկական հիմնադրամի ծնունդով այդ ամենը համակարգվեց, դարձավ ավելի նպատակային և ամեն ինչ ուղղվեց դեպի հայրենիքի վերածննդի։ Հայաստան համահայկական հիմնադրամ։ Այսօր, երբ որ մենք խոսում ենք և բոլորին ներկայացնում ենք, որ հիմնադրամը անցնում է ֆինանսական աուդիտ, ֆիզիկական աուդիտ, մենք կարծես թե բոլորի համար դա շատ սովորական է թվում, քանի որ իրոք 2012 թվականին զարմանալի կլիներ նմանատիպ պրոցեդուրաներ չունենալը։ Բայց եկեք մի պահ վերիշենք 90-ական թվականները, երբ որ նոր ստեղծվել էր համահայկական հիմնադրամը, ինչ իրավիճակում էր գտնվում Հայաստանը և միգուցե ամբողջ աշխարհը։ Այդ ժամանակ իրոք հիմնադրամը մի շատ կարևոր նորարարություն մտցրեց Հայաստանի կյան
կյանքում։ Մենք առաջինն էինք, որոնք որ սկսեցինք իրագործել մրցույթներ շինարարական կազմակերպություններ ընտրելու համար, եւ մենք իհարկե առաջինն էինք, որ սկսեցինք անցնել ֆիզիկական աուդիտ։ Եվ դրանով էլ շատ կարեւոր է փաստել, որ եւ դրանում էր հիմնադրամը առաջին Հայաստանում։ Մենք էինք առաջինը, որոնք ներդրեցինք այս կարեւոր համակարգերը, որոնց շնորհիվ այսօր Հայաստանում բազմաթիվ կազմակերպություններ հասնում են հաջողություններ։ Հիմնադրամին օգնում են սոցիալական տարբեր խավերի մարդիկ։ Ալեքսանդր Նիկոլյանը 91 տարեկան է եւ արդեն երկար տարիներ իր եկամուտների մի մասը տալիս է աջակցության կարիք ունեցողներին։ Սկզբնական շրջանը որ թոշակս քիչ էր, մուծում էի 5000, 6000, 8000 եւ այլ։ Հետո թոշակները կամաց-կամաց իշքան ավելացավ, նրանից հետո մինչեւ հիմա արդեն մշտական։ Նույն եղել է ասենք ամիսս մի անգամ, երկու ամիսը մի անգամ 10-10,000 դրամով ես մուծել եմ։ Հայաստան համահայկական հիմնադրամ։ Ձեր մանրը։ Սա էլ տպեք հիմնադրամի համար։ Եկավ ժամանակ, եւ հիմնադրամի շնորհիվ Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի հեռավոր գյուղերում եւ քաղաքներում ապրողները հնարավորություն ունեցան բույս սպասարկում ստանալու հենց իրենց շրջաններում։ Հիմնադրամի շնորհիվ Հայաստանում եւ Արցախում կառուցվել է 40 հիվանդանոցային համալիր։ Հեռուստամարաթոնը միակ միջոցառումը չէ, որի ժամանակ կատարվում են նվիրատվություններ եղած սոցիալ-տնտեսական խնդիրները հաղթահարելու համար։ Եվրոպայում ամեն տարի 3 օր շարունակ տեղի է ունենում հեռախոսամարաթոն, որի ընթացքում հարյուրավոր մարդիկ են զանգահարում բարերար դառնալու առաջարկով։ Բացի դրանից, օրինակ Արգենտինայում, ինչպես նաև Լիբանանում, անց է կացվում ռադիոմարաթոն, այս երկրներում հայտնի մի քանի ռադիոկայանների հեռարձակում։ Իսկ Մոսկվայի հայտնի հայ ընտանիքները վերջին ժամանակներս կազմակերպում են ամենամյա բարեգործական ընթրիք։ Հայաստան հիմնադրամը փորձում է դրամահավաքի բոլոր ժամանակակից միջոցները։ Գործի է դնում փոստը, էլեկտրոնային հաղորդագրությունները, համացանցը։ Սակայն նվիրատուների համար պայմանները միշտ նույնն են։ Բարերարները կարող են նվիրատվություն անել ընթացիկ նախագծերին հիմնադրամի հայեցողությամբ կամ էլ միջոցներ հատկացնել որոշակի նախագծին։ Խաղաղ կյանքը անհնար է պատկերացնել առանց առողջապահության, կրթության և իհարկե մշակույթի։ Հենց այդ պատճառով այս 5 կինոթատրոնի շենքը հիմնովին համարյա զրոյից սկսվեց վերակառուցվել։ Եվ այսուհետ այն լինելու է ոչ միայն կինո, այլ նաև համերգային և ինչու՞ չէ, թատերական սրահ։ Աջող սերնդի ֆիզիկական և մտավոր զարգացման ընթարաջ հիմնադրամը ձեռնամուխ եղավ նաև սպորտային և մշակութային կենտրոնների կառուցման։ Հիմնադրամի շնորհիվ Արցախում և Հայաստանում կառուցվեցին մշակութային և սպորտային 24 կենտրոններ։ Արցախի ավելի քան 200 գյուղում խմելու և որոքման ջուր չկա։ Եթե երեխաները կարող են ջուրը պատկերացնել այս տեսքով, ապա հողն առանց ջրի չի կարող բարիք պարգևել։ Բոլոր գործերին զուգահեռ համահայկական հիմնադրամը իր կարևորագույն խնդիրը դարձրեց խմելու ջրի ապահովման հարցը։ Արցախում տեղաբնակ կանայք ջուր էին կրում աղբյուրներից, ինչպես տասնամյակներ առաջ։ Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով Արցախի շատ գյուղեր ունեցան կենսական նշանակության ամենակարևոր բանն աշխարհում՝ խմելու ջուր։ Արդեն ջուր ունենք։ Արդեն ջուր ունենք։ Մեր գյուղում կարևորագույն հարցերից մեկը խմելու ջուրի հարցն է։ Արդեն ջուր ունենք։ Վերջապես ջուր ունեցանք, շնորհակալություն։ Վերջապես ջուր ունեցանք, շնորհակալություն։ Խորին շնորհակալություն եմ հայտնում, որ ջուրով ապահովված ենք։ Հիմնադրամի շնորհիվ Արցախում և Հայաստանում անց է կացվել խմելու ջրի 281 կիլոմետր խողովակաշար։ Դեռ ինչքան դժվարություններ պիտի հաղթահարենք, դեռ ինչքան երջանկություն կարող ենք պարգևել մեկ-մեկու։
Դեռ ինչ կան անուններ կգումարվեն նրանց, ովքեր շատերի հպարտություն ունեն։ Այս մտքերով մենք նորից ու նորից դառնում ենք հայրենի հողին։ Եվ այն հարցին, թե ինչ է Հայաստան համահայկական հիմնադրամը, նա երևի կպատասխանի։ Դա մի հայի ձեռքն է, մեկնած մյուսին։ Իմաստուն Արարատը գիտի բոլոր հարցերի պատասխանները։ Պետք է միայն ճիշտ հարցեր տալ։ Սան տարի է գոյություն ունի Հայաստան հիմնադրամը։ Սան տարի է մենք միասին նախագծեր ենք իրականացնում, որոնց կարևորությունը գնահատում է ժողովուրդը իր նվիրատվություններով։